Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, տաղավարում այսօր զրուցելու եմ Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան, թուրքագետ Ռուբեն Մելքոնյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Մելքոնյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Մելքոնյան, մինչ օրակարգային հարցերին անդրադառնալը սահմանից պաշտոնական հաղորդագրություն ունենք Պաշտպանության նախարարությունից, որ այսօր 12:00-ի դրությամբ ծավալվել է Գեղարքունիքի հատվածում, արևելյան հատվածում փոխհրաձգություն, հայկական կողմը ունի զոհ եւ վիրավորներ։ Ինչով եք պայմանավորում Գեղարքունիքի հատվածում սահմանային լարվածությունը։ Ընդհանրապես երկու առումով կարող ենք բացատրել, դա Ադրբեջանի ավանդական քայլերից է, եթե կհիշեք, նույնիսկ մինչև 2018-ը ամեն միջազգային հանդիպումից առաջ Ադրբեջանը հրահրում էր սահմանային լարվածություն, անընդհատ բախումներ եւ երկրորդը, որ մենք պետք է տեղավորենք այսօրվա Ադրբեջանի ավելի ռազմատենչ հայտարարությունների կոնտեքստում, մասնավորապես Ալիևի վերջին հայտարարությունը, որ ասեք Զանգեզուրի միջանցքը տալու կոնկրետ ժամկետները եւ ամեն ինչ լավ կլինի, եթե ոչ, ապա ամեն ինչ կշարունակվի նույն հունով։ Ես կարծում եմ, որ այս լարվածությունը ոչ միայն արևելյան ուղղությամբ, այլև սահմանի այլ հատվածներում շարունակական բնույթ է արդեն կրում, կարող ենք այդպես որակել, որ ըստ էության Հայաստանը գտնվում է ինչ-որ ոճի պատերազմի մեջ, երբ ամեն օրը մեջ նմանատիպ բախումներ են լինում եւ սա ցույց է տալիս մի բան, որ ադրբեջանական պահանջները ըստ էության ծավալվելու հստակ միտում ունեն։ Ծավալվելու միտում ունեն, թե տրված խոստումները չեն կատարվել, գուցե դրանով է պայմանավորված։ Տեսեք, եթե կոնսպիրոլոգիայի դաշտ չգնանք, ապա սա ադրբեջանական այն ոճն է, որ բարձրաձայնել է Ալիևը, եթե կամովին չտակ, մենք կվերցնենք ուժով։ Եվ նաև նրանց զսպող մեխանիզմը ըստ էության չկա։ Հայկական կողմից զսպող մեխանիզմները թույլ են Ադրբեջանի այդ ոտնձգությունների եւ այդ հայտարարությունների եւ այլ ֆորմատների, հապկի եւ այլնի մեխանիզմներ ըստ էության տեսնում ենք, որ չեն աշխատում։ Իսկ աշխատող չէր նոյեմբերի 26-ի Սոչիում կայացած այդ եռակողմ հայտարարությունը, կանխող որևէ բան չէր դա։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի պարագայում դա իրենց բնորոշ ոճն է, որևէ պայմանավորվածություն, գլոբալ պայմանավորվածություն չի կարող լիարժեք կատարվել։ Միշտ կան այդ պայմանավորվածությունից տարբերվող քայլեր, որ Ադրբեջանն անում է եւ դրսեւորվում է այսպիսի լոկալ բախումների կամ լայնածավալ կամ կիսալայնածավալ բախումների միջոցով։ Եվ սա մաշեցնող ըստ էության պատերազմի ոճ է, որովհետեւ անընդհատ նմանատիպ լարվածությունը առաջ է բերում զոհեր, վիրավորներ եւ այլն։ Այսինքն նաեւ հայկական հասարակությունը փաստորեն դուրս չի գալիս այդ պատերազմական սինդրոմից, որ անընդհատ մենք գտնվում ենք լայնածավալ, փոքրածավալ պատերազմական իրավիճակում, որը առաջ է բերում նաև հասարակական տրամադրություններ, եթե այստեղ մի փոքր մտնենք կոնսպիրոլոգիայի դաշտ, բերում են հասարակական տրամադրվածություններ, որոնց կոպիտ դրսևորումներն Արցախը տանք հանգիստ ապրենք, Սյունիքը տանք հանգիստ ապրենք եւ այլն։ Բայց չեն ապրում տալուց հետո։ Բայց տեսնում ենք, որ չեն տալի, բայց այդ տրամադրությունները գոնե այս տիպի բախումները կարող են ավելի սնել։ Պարոն Մելքոնյան, Արցախի մասին խոսելով, այսօր լրանում է Արցախի անկախության հանրաքվեի 30-րդ տարին, շնորհավորելով բոլորիս, պետք է այստեղ հիշեցնեմ կամ մեջբերեմ Արցախի մնացյալ հատվածի նախագահ Արայիկ Հարությունյանի ուղերձից մեկ կարճ հատված։ Հարությունյանն ասել է, որ շարունակելու ենք բռնազավթված տարածքների վերադարձի համար պայքարը։ Օրվա առիթով նաև Արցախի արտաքին գործերի նախարարությունն էր համապատասխան հայտարարություն տարածել, նշելով, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման անկախտելի իրավունքի ճանաչումը միակ միջոցն է վերջ դնելու Ղարաբաղյան հակամարտությանը։ Արցախից նախագահություն եւ արտգործնախարարություն ստացել ենք երկու հաղորդագրություն, ցավոք առ այս պահը նկարահանման պահը միջև Նիկոլ Փաշինյանի կողմից որևէ անդրադարձ Արցախի անկախության հանրաքվեի 30-ամյակին չկան։ Հիմա խոսելով անկախության հանրաքվեի ու օրվա կապակցությամբ տարածված հայտարարություններում շեշտադրումներին, բռնազավթված տարածքներ եւ ինքնորոշման իրավունք։ Մենք ինչպես ենք կարողանալու դա դարձնել միջազգային հանրության ուշադրության առարկա, երբ Հայաստանի Հանրապետության կողմից նման գործընթաց չենք տեսնում։
Այո, մենք տեսնում ենք իրավիճակի այսպիսի փոփոխություն, որ նախկինում Հայաստանը ոչ միայն Արցախի անվտանգության երաշխավորն էր, այլև այդ խնդիրները, ուրեմն ինքնորոշման իրավունքը եւ այլն միջազգային հարթակներում հավուր պատշաճի ներկայացնում էր։ Այսօր Արցախը ըստ էության մնացել է միայնակ եւ այդ շեշտադրումները, որ արվում են բռնազավթված տարածքների ինքնորոշման իրավունք եւ այլն, նաեւ այն ցուցիչն է, որ Արցախը պայքարելու է մինչեւ վերջ, այսինքն Արցախում պարտավորական տրամադրությունները կամ այսօրվա Հայաստանի ազգային ժողովում իշխող տրամադրությունները, որ պետք է ուրեմն մտածել միայն արցախցիների անվտանգ ապրելու մասին Ադրբեջանի կազմում, չէ՞, կարծեմ այդպես էր իշխող ֆրակցիայի падգամավոր Վիգեն Խաչատրյանի ձևակերպումը, ոչ միայն նրան, նույն ինքը Փաշինյանի նաև։ Այո, եւ այն, այսպես ասած, լատենտ ձևակերպումները սողացող, որ Ադրբեջանի կազմում միայն Արցախի խնդիրը կարող է լուծվել եւ այլն, բնականաբար այս ոճի հայտարարությունները ոչ Արայիկ Հարությունյանի, որովհետեւ կարծես թե նրա քաղաքական հետագիծը շատ սերտ է Նիկոլ Փաշինյանի հետ, այլ արցախցի ժողովրդի այսպես դիրքորոշումը այն հույսի նշույլն է, որ այն պայքարը, որ սկսվել է 30 տարի առաջ, դեռևս լիովին հանգած չէ եւ նոր սերունդը արցախցիների այդ պայքարի գաղափարախոսության կրողն է ի հեճուկս իշխանական տարբեր падգամավորների, որովհետև նրանց ասածը, գիտեք, նշանակում է, որ իրենք իզուր են մտել քաղաքականություն, որովհետև այդ մարդիկ, այդ ուժերը իրենց քաղաքական հայրերը, կնքահայրերը եւ այլն քաղաքականություն են մտել Արցախի ինքնորոշման, Արցախի անկախության գաղափարներով։ Եվ հիմա 30 տարի հետո նրանք ասում են, դե որպես լղիմ Ադրբեջանի կազմում Արցախը կարող է գոյություն ունել։ Գալով ձեր այդ դիտարկմանը, օրերս կառավարություն ազգային ժողով հարց ու պատասխանի ժամանակ, երբ Հայ հեղափոխական դաշնակցության падգամավոր Արթուր Խաչատրյանը Նիկոլ Փաշինյանին հարց էր տալիս, թե ինչ է նշանակում վերջնական կարգավիճակ, Ղարաբաղի վերջնական կարգավիճակ ռուսերենով իհարկե, Փաշինյանն ասում է, որ ով է ասել, որ այդ վերջնական կարգավիճակը ընդհանրապես դա նշանակում է հենց Արցախի անկախություն, ով է նման բան ասել, կամ ով է ասել, որ միջև հիմա հանրաքվեն որոշված էր, թե որ տեղում է լինելու։ Նման ձևակերպումները ինչ են նշանակում։ Նմանատիպ մի ձևակերպում արեց 2016 թվականից, ասում է Փաշինյանը, առհասարակ Արցախի Ադրբեջանի կազմում չլինելու հարցը փակվել է, որևէ շանս այլևս չկար։ Սրանք ինչ են։ Հիմք ընդունել Փաշինյանի ասածներն ու վերլուծությունները կարծում եմ շատ ոչ շնորհակալ զբաղմունք է, որովհետև սուտը, մանիպուլյացիան, խեղաթյուրումը եւ այլն այդ դիրքորոշումներում, այդ վերլուծություններում ուղղակի գերիշխում է եւ երբեմն նաեւ գիտնականների համար շատ վիրավորական է վերլուծել ակնհայտ սուտը, ակնհայտ խեղաթյուրումը փաստերի եւ եկեք շատ հեռու չգնանք այդ կարծիքներին հակադարձենք նույն Ռուսաստանի փոխարտգործնախարարի օֆիցիալ Պոպովի հայտարարությամբ եւ տարբեր այլ ուրեմն պաշտոնական, կիսապաշտոնական հայտարարություններ, թե ինչ էր նշանակում ինքնորոշման իրավունք, ինչ էր նշանակում հարաքվե, որտեղ էր այն տեղի ունենալու եւ տարածքներ տալուց ինչ էր ստանալու Հայաստանը։ Այո։ Պարոն Մելքոնյան, նման ձևակերպումները արժանաբյոնից ով է ասել, որ այդ հարցը փակված է, ինչ է մեսիջը հանրությանը, որ գուցե իրենք բանակցում են հենց Արցախ-Ադրբեջանի կազմում թողնելու շուրջ։ Ինչ է սա նշանակում, որովհետև նաեւ վերջին շրջանում բավականին ակտիվ է 91-97 թվականներին Լևոն Տեր-Պետրոսյանի խորհրդական Ժիրայր Լիպարիտյանը եւ վերջինս ստատուսի վերաբերյալ Արցախի ասում է ստատուսը 2.30 ունի։ Առաջին որտեղ է անկախությունը Հայաստանի մաս պետք է կազմի Արցախը թե Ադրբեջանի կամ Չինաստանի թե Ռուսաստանի, այս թեզը նաև Փաշինյանն օրերս առաջ բերեց։ Տարածքային ձևով սահմանված ինքնավարություն կա թե չկա, ստատուս ասելով նաև սա պետք է հասկանանք։ Տպավորություն է, որ հատուկ այսպես մեսիջներ են էլի հղվում։ Ես երկու առումով կփորձեմ պատասխանել, տեսեք մենք նրա այս խնդրի, եթե կարելի ասել, զուգահեռը ունենք Կիպրոսի պարագայում, երբ 40 տարուց ավել ուրեմն Կիպրոսի խնդիրը կա, ըստ էության կիսաստատուս կա, բայց վերջնական լուծում չկա, բայց Կիպրոսի հույները, իրենց իրավունքները, իրենց մշակույթը, իրենց պետականությունը եւ այլն պահպանել են, այդ հարցը կարող է եւս տասնամյակներ տևել, բայց այնուամենայնիվ
այնտեղ ըստ էության հունական պետություն շարունակում է գոյություն, չնայած որ Թուրքիան 40% օկուպացրել է։ Այսինքն, եթե խոսվում է ստատուսի ոչ հստակության մասին կիպրական սցենարով, դա լիովին այլ խնդիր է, բայց իրենք խոսում են ստատուսի հստակեցման ադրբեջանանպաստ լուծման մասին, այսինքն, եթե Արցախը Ադրբեջանի կազմում է մնալու ինչ որ ստատուսով, այստեղ ռետորական հարց, բա 30 տարվա այս ամբողջ մեր զողողությունները, մեր պետականության այսքան զրկանքները, այս ժողովրդի, այս պետության կրած զրկանքները ինչի համար էր, եթե կարելի է հայտնվել այսպիսի խելացիների ճակերտավոր խումբ, որ շատ արագ լուծեին այդ հարցը ի հաշիվ մեր պետականության զողողությունների։ Ինչ վերաբերում է ԱԺ ամբիոնից հայտարարություններին, տեսեք, ես դա համարում եմ խիստ վտանգավոր մեր ազգային անվտանգությանը վերաբերող խնդիր, քանի որ ԱԺ ամբիոնից մենք տեսնում ենք բոլոր կարմիր գծերի հատում։ Այսօր որևէ կարմիր գիծ, որևէ ըստ էության պետական գաղտնիք չի մնացել եւ ազգային ժողովի հարց ու պատասխանի ժամանակ ես ենթադրում եմ, որ ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցները ուրախությամբ եւ լարված լսում են այդ ամենը, որովհետեւ պետական պաշտոնյաների կողմից այնպիսի արտահոսք է լինում, որ դա ուղղակի նվեր է ճշտամական երկրների հատուկ ծառայությունների, դիվանագետների, քաղաքական գործիչների համար։ Այսինքն այդ մոլագարությամբ տարված նախկիններին քննադատելու եւ ամենավերջին մեղադրանքները նրանց հասցնելու, որ մենք տեսել ենք, չէ, տարբեր ուրեմն կիսախելագար անձինք, որ ասում են Արցախը նախկիններն են տվել, ոչ թե 2020 թվականին է տրվել, այլ նախկիններն են տվել։ Ներողություն, Նիկոլ Փաշինյանը օրերս ԱԺ-ում ասեց 7 շրջանը դուք եք հանձնել։ Եվ մենք տեսնում ենք այդ նույն անձանց ոգեշնչման աղբյուրը, երբ ազգային ժողովում Փաշինյանը ասում են դուք եք հանձնել եւ պատկերացրեք ինչքան կավելանան այդ քաղաքական աղանդի հետևորդները, որոնք Facebook-ում կամ մամուլում կամ կամերաների առաջ նմանատիպ ցնորամիտ մտքեր կասեն, որ նախկիններն են տվել։ Սա իրոք խնդիր է անվտանգության, որովհետև այս ներքաղաքական գզվռտոցի կամ վիրավորանքների ծիրում բացահայտվում են մեր պետականության համար շատ լրջագույն խնդիրներ, կարմիր գծեր են հատվում եւ դա հատում է նաեւ առաջին հերթին իշխանությունը, որտեղ ինքն է այդ ամեն ինչի տիրապետող։ Այնպես որ ձեր նշած այս մեսիջները դրանք մի կողմից պետականության հիմքերը քանդելու այսպես տարեր են, մյուս կողմից ինձ թվում է մեսիջը նաև իրեն սատարող այդ հասարակության, այս իշխանությանը սատարող հասարակությանը, որ նա ավելի ոգևորվի իր այսպես ոչ տրամաբանական հայտարարությունների մեջ։ Որպես գիտնական ինձ համար վիրավորական է քննել այս խնդիրների, այսպես ասած, փաստական կողմը, որովհետև այնինչ հնչում է, դա որևիցե կապ չունի իրականության հետ։ Դուք ձեր խոսքում ասացիք, բա եթե Արցախը պետք է Ադրբեջանի կազմում լինի, ինչի համար էր այս 30 տարին, Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելու ցանկություն ունի Ադրբեջանը եւ Թուրքիան, Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից առաջ քաշած ձևաչափին Հայաստանը համաձայնել է մասնակցել։ Խոսքս 3+3-ի մասին է, որը ձևափոխվեց, դարձավ 3+2, որովհետև Վրաստանը հայտարարեց, որ Ռուսաստանի հետ խնդիրների պատճառով ինքը պարզապես այդ ձևաչափում մասնակցություն չունի եւ այսօր փոխարտգործնախարարների մակարդակով Մոսկվայում կայացել է առաջին նախահանդիպումը։ Ինչու է Հայաստանը պատերազմից հետո որոշել մասնակցել այդ ձևաչափին, եթե Հայաստանի Հանրապետության վարչապետը նույն ԱԺ-ամբիոնից ասում է, որ կարգավիճակի հարցով զբաղվում է Մինսկի խումբը, սահմանների, սահմանագծումների եւ մյուսների հարցով էլ զբաղվում է այդ եռակողմ աշխատանքային հանձնաժողովը Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան, հա, բա ինչ ունենք այնտեղ քննարկելու, ինչու հիմա այս իրավիճակում, երբ Ադրբեջանն ու Թուրքիան ոչ միայն չեն հրաժարվել Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելու ցանկությունից, այլ ավելացրել են եւս մեկ նախապայման՝ Սյունիքով միջանցք իրենց ձևակերպումը, Զանգեզուրով միջանցք, ինչու է հիմա համաձայնել Հայաստանը։ Տեսեք, առաջին ես ուզում ասել, որ այդ հայտարարությունները Փաշինյանի ինքնախապեյության դրսևորումներ լինելուց բացի, նաեւ ուղղված է իրեն սատարող հասարակությանը, որևէ այլ հասարակական շերտ եւ վայելուծական շրջանակներ Փաշինյանի այդ հայտարարությունները չեն կարող ընդունել որպես հիմնավորում։ Ասեմ ինչու։
Ինչ է 3+3-ը։ Եկեք նայենք նախապատմությունը, որտեղից է ի հայտ եկել, ով է ի հայտ բերել եւ ինչ նպատակներ ունի։ Եվ այստեղ հասկանանք Փաշինյանի ասածը, որևէ կերպ տեղավորվում է այս իրականության մեջ, թե ոչ։ 3+3 ֆորմատը նախ եւ առաջ թուրքական պրոյեկտ է։ Թուրքիան է դա նախաձեռնել։ Առաջին անգամ դա սկսվել է 2008 թվականին։ Ռուս-վրացական պատերազմից հետո Թուրքիան առաջ բերեց այդ պլատֆորմը, գաղափարը, որպեսզի այս 6 երկրները, այսպես ասած, լուծեն խնդիրները իրար հետ, ստեղծվի առևտրական, տնտեսական, ֆինանսական բարենպաստ իրավիճակ, բնականաբար դա ենթադրում էր non-conflict վիճակ, այսինքն կոնֆլիկտները պետք է լուծված լինի։ Սա կարևոր հանգուցային բառն է, որ 3+3 ֆորմատը պետք է ձևավորվի այն տարածքում, որտեղ կոնֆլիկտները լուծված են։ Այս տարածաշրջանում կոնֆլիկտը Արցախյանն է եւ ռուս-վրացական Աբխազիա, Օսետիա եւ այլն։ Վրաստանը ինչու չի մասնակցում այս կոնֆլիկտին, հստակ հայտարարում է, որովհետեւ կա Աբխազիա եւ Օսետիայի խնդիր։ Ինչու չի մասնակցում այս ֆորմատին, իր հիմնավորումը դա է։ Հետևաբար Վրաստանը գիտակցում է, չէ՞, որ այդ 3+3 ֆորմատում պետք է քննարկվի նաեւ Աբխազիայի Օսետիայի հարցը իր համար անընդունելի է, չի մասնակցում։ Հիմա այստեղից տրամաբանական եզրակացություն, արդյոք Արցախի հարցը այս ֆորմատում չի քննարկվելու եւ Փաշինյանի ասած այդ հիմնավորումները, եթե դա քննարկվում է Մինսկի խմբում եւ այլն, դա որևիցե կապ չունի իրականության հետ։ Երկրորդ անգամ Թուրքիան 3+3 ֆորմատը առաջ բերեց 44 օրյա պատերազմից հետո։ Տեսեք, առաջին անգամ 2008 թվականի պատերազմից հետո, երկրորդ անգամ 2020 թվականի պատերազմից հետո, եւ որն է դրա նպատակը, շատ հստակ է նպատակը, որ տարածաշրջանային մեծ պետությունները իրենք լուծեն այս տարածաշրջանի խնդիրները։ Այո, հիմա Հայաստանը սուբյեկտ է, կարող է ինչ-որ խնդիր լուծել, բայց ինչու է գնացել մաս կազմել։ Սա նման է պարտադիր ամուսնության, որտեղ հարսնացուի կարծիքը կամ փեսացուի կարծիքը չեն հարցնում, եւ Հայաստանը մասնակցում է այդ ամենին անկախ իր կամքից։ Ով է պարտադրում, ասում ենք Թուրքիայի պրոյեկտն է, բայց եկեք հիշենք, որ Ռուսաստանը այս պրոյեկտին աջակցում է, հանդիպումն է Մոսկվայում է։ Պարտադրում է իրավիճակը, պարտադրում է Հայաստանի թուլությունը եւ պարտադրում են մեծ պետությունները։ Ռուս-թուրքական պարտադրանք կա այստեղ։ Կարելի ասել, որ այո, որովհետեւ երկուսի համար էլ սա ըստ էության ընդունելի ֆորմատ է, Թուրքիայի համար ձեռնտու ֆորմատ է, ինչու։ Ռուսաստանի համար։ Ռուսաստանի համար ձեռնտու էր այնքանով, որ այդտեղ կարող է քննարկվել աբխազական երկաթուղու հարցը, ռուս-վրացական խնդիրները, Աբխազիայի, Օսետիայի խնդիրները եւ այլն, եւ բացի այդ, սա թուրքական այնպիսի պրոյեկտ է, որը ըստ էության շատ մոտ է իրականություն դառնալու եւ Ռուսաստանը պետք է գոնե ինչ-որ մասնակցություն ունենա, որպեսզի կարողանա հավասարակշռել։ Իսկ Թուրքիայի համար ինչով է ձեռնտու։ Եթե ստեղծվում է այս ֆորմատը, տեսեք ովքեր են ընդգրկված այդ ֆորմատի մեջ։ Երկու կոնֆլիկտ ունեցող պետություններ, Հայաստանն ու Ադրբեջանը, Ռուսաստանը որպես Հայաստանի դաշնակից եւ միջնորդ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ու խաղաղապահ զորքերի, այսպես ասած, հեղինակ, Թուրքիան որպես Ադրբեջանի դաշնակից եւ ռուս-թուրքական համաձայնությամբ Արցախում մոնիտորինգ անող պետություն եւ Իրանը կիսաչեզոք երկիր, որը ասում է Զանգեզուրի միջանցքը ինձ համար անընդունելի է, սահմանների փոփոխությունը անընդունելի է, բայց նաեւ խնդիրներ շահեր ունի Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Կոպիտ ասած բոլոր շահագրգիռ կողմերը հավաքված են։ Իրար հետ շահեր ունեն բացի Այո, բացի Հայաստանից, Հայաստանը, ինչպես ասել է երկրորդ նախագահը, բանակցությունների սեղանի վրա է կամ սեղանի տակ է։ Հիմա այս փուլում, երբ Հայաստանից պահանջում է Զանգեզուրի միջանցք Ադրբեջանի եւ Թուրքիան։ Թուրքիան էլ է ըստ էության պահանջում։ Ալիևը հոխորտում է մեզ ժամկետ ասեք, բայց Թուրքիան էլ եղբոր կողքին կանգնած է եւ թուրքական զորքի տեղակայումը Ադրբեջանում 1 տարով երկարաձգվեց բոլորովին վերջերս։ Իսկ գուցե Սյունիքի հարցն է նաեւ այստեղ փորձելու արանքում։ Տեսեք, Փաշինյանը չի կարող չհամաձայնվել, ես եթե նախորդ միտքը շարունակեմ, բոլոր շահագրգիռ կողմերը հավաքված են այս ֆորմատում, ել ինչու պետք է սպասեն Մինսկի խմբի համանախագահներին։ Իրենք այս խնդիրը կարող են լուծել իրենց, այսպես ասած, ֆորմատով, իրենց քննարկումներով։ Երկրորդ հարց, 3+3-ը ենթադրում է տարածաշրջանի բոլոր ճանապարհների բացում, կոնֆլիկտի լուծում, ճանապարհների բացում։ Ճանապարհների բացումը դա նշանակում է Սյունիքի միջանցք, Զանգեզուրի միջանցք։ Ադրբեջանն ու Թուրքիան այս ֆորմատով կրկին առաջ են բերելու Զանգեզուրի միջանցքը եւ հասնեն արդյունքի։ Ես ուղղակի ուզում եմ հասարակությանը մի բան հիշեցնել։
Այստեղ որ ասում է օրինակ իշխանությունը ասում է որ դա ֆորմատ է որտեղ Հայաստանի համար շատ ձեռնտու է, թող ճանապարհները բացվեն, առևտուր լինի, վատ բան չկա, բայց տեսեք, Թուրքիան եւ Ադրբեջանը ինչ պետություններ են, երկու պետություններ են, որոնք 30 տարի Հայաստանը շրջափակել են ու Հայաստանը դուրս են թողել բոլոր հնարավոր ֆորմատներից, երկաթգծի, գազամուղի, նավթամուղի, ամեն կերպ Հայաստանը շրջանցվել է, չէ՞, այդ բոլոր Արցախն էր այն ժամանակ պատճառը։ Հիմա հանկարծ այդ երկու պետությունները դառնում են Հայաստանը զարգացնելու, Հայաստանի առևտուրը զարգացնելու ջատագովներ առանց որևէ հակահայկական նպատակի։ Պարզ է, որ հիմա արդեն ստեղծված այս վիճակում թուրք-ադրբեջանական նպատակները իրականացվում են այլ փաթեթավորմամբ 3+3 փաթեթավորում կլինի, ճանապարհների ապաշրջափակում կլինի, թե այդ նպատակները շարունակվում են։ Թուրքիա եւ Ադրբեջանի ճշնամական քաղաքականությունը չի դադարել։ Մի բան է փոխվել այս տարածաշրջանում։ Հայաստանի դիմադրողականությունը, Հայաստանի կարգավիճակը եւ հայկական իշխանությունների, հայաստանյան իշխանությունների մտածողությունը այս ամենի հետ կապված ոչինչ այլևս չի փոխված։ Հայաստանը 3+2 ձևաչափում ինչ խաղաթուղթ ունի, ինչի վրա պետք է խաղա, բանակցի։ Շատ կարևոր հարց եք տալիս, բանակցությունների ժամանակ ընդհանրապես պետությունները ինչ որ բան ունեն առաջարկելու, ինչ որ բան ունեն զիջելու եւ դա ապահովելու ռեսուրսներ ունեն իրենց պահանջը։ Տեսեք, Վրաստանը փաստորեն ունի այդ ռեսուրսը, որ հրաժարվում է մասնակցել եւ կարողանում է հասնել դրան։ Ես ենթադրում եմ, որ Հայաստանն էլ երևի, եթե լինի նորմալ իշխանություն, չէր ցանկանա մասնակցել այս ֆորմատին։ Այս իշխանության դեպքում այս իշխանությունը, քանի որ չունի ազգային մտածողություն 1, չի տեսնում իրականությունը, վտանգը 2, կամ իշխանության ինչ որ սեգմենտներ, ինչ որ ծրագրի կատարողներ են, մնացածները դիլետանտներ են, մի մասը այդ ծրագրի կատարողներն են, որոնք անում են այն, որը տանելու է Հայաստանի պետականության ել ավելի թուլացման եւ այս ֆորմատով Հայաստանը այդ բանակցությունների սեղանին չունի ոչ մի բան առաջարկելու եւ չունի որևէ ռեսուրս իրեն առաջարկած պահանջները մերժելու։ Հետևաբար, եթե Փաշինյանն ասում է այդ ֆորմատով չենք քննարկելու որևէ այլ խնդիր, ասենք դիցուկ Արցախի, օրինակ կարգավիճակի հարցը, ասենք 3+2 ֆորմատում քննարկում են առևտրային հարաբերությունները այդ 5 երկրների միջև եւ ասում են դրա համար պետք է ճանապարհները բացեն, բայց որպեսզի բացեն պետք է հասկանանք սահմանները որտեղ են հստակեցնում եւ դելիմիտացիան տանում են առաջ։ Այսինքն այս ֆորմատով անկախ Փաշինյանի ցանկության Արցախի կարգավիճակի հարց, Զանգեզուրի հարց, Միջանցքի հարց քննարկվում է եւ լուծվում է։ Թուրքիայի հետ սահմանի բացում այս ֆորմատով դիտարկվում է թե ոչ։ Միջև Թուրքիայի հետ սահմանի բացմանը փոքրիկ ակնարկ 2019 թվականին Նիկոլ Փաշինյանը որոշեց, որ Գյումրիում մենք պետք է ունենանք նոր մաքսակետ, $5 միլիոն պետական բյուջեից հրատապ հատկացվեց այդ մաքսատան կառուցման համար։ Հնարավորում է մեքենաների ներկրման, շատ մեքենաներ էին հայտնվել Հայաստանում այդ արտոնության պատճառով, մաքսային պատճառը դա էր։ Տեսեք, $5 միլիոն այսպես մեկ անձից գնումներ հրատապ գերարագ տեմպով կառուցեցին այդ մաքսատունը, որ այդ ծանրաբեռնվածությամբ պարոն Մելքոնյան աշխատեց ընդամենը 3 ամիս, որովհետև ներկրման արտոնությունը մեքենաների ավարտվեց։ Այդ ժամանակ բազմաթիվ փորձագետներ ասում էին, որ Գյումրիում մաքսատուն կառուցելու հեռահար նպատակը սպասվող Թուրքիայի հետ սահմանի բացումն է։ Տեսեք, Հայաստանը մենք առիթ ունեցել ենք խոսելու, երբեք դեմ չի եղել Թուրքիայի հետ հարաբերությունների Մեկ բան էլ ասեմ, Թուրքիայի հետ սահմանը դարձյալ մեկ անձից գնման պայմանագրով գերարագ ասֆալտապատվում է բոլորովին վերջերս։ Այո։ Տեսեք, Հայաստանը երբեք դեմ չի եղել Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատմանը, Հայաստանը դեմ է եղել Թուրքիայի ներկայացված նախապայմաններին։ Այդ նախապայմանները չեն փոխվել։ Ավելացել է մեկը փաստորեն։ Եվ հետեւաբար Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատման գինը Արցախն է, հաստատման գինը Հայոց ցեղասպանության խնդիրն է, Զանգեզուրի միջանցքն է եւ այլն։ Այս իշխանությունները ես կարծում եմ, որ դրա դեմ որևէ խնդիր չունեն։ Իրենք դա չեն համարում սպառնալիք Հայաստանի համար եւ կուլիսային տարբեր զրույցներում շատ հաճախ քննարկվում է, որ այո, պետք է բացվի Թուրքիայի հետ սահմանը, Հայաստանի սոցիալական վիճակը դրանից կլավանա եւ այլն եւ այլն։ Եվ պատերազմի այս ողբերգական ավարտը շատերը համարում են հնարավորության պատուհան Թուրքիայի հետ
հարաբերություններ հա, ասում են Արցախի հարց էլ չկա, ինչու ենք փակ սահմաններով։ Եկեք արդեն անցնենք մյուս խնդրին։ Կարծես թե դա բեռ էր Հայաստանի վրա, այս խնդիրը, եւ այդ բեռից ազատվել են որոշ անձինք, որոշ վերլուծաբաններ, որոշ բիզնեսմեններ եւ այլն։ Կարծում եմ դուք լավ գիտեք, թե խոսքը որ շրջանակների մասին է։ Հետևաբար ես նաև հասկանում եմ, որ դուք ակնարկում եք Դավիթ Շահնազարյանի հետաքրքիր հարցազրույցը, այո, շատ ուշագրավ է պարոն Շահնազարյանի դիտարկումները, վերլուծությունները, տրամաբանական կապը լիովին կայացած է եւ Թուրքիայի կողմից, եւ Ադրբեջանի կողմից, եւ Հայաստանի կողմից ինչ որ նախաքայլեր հետ կապված։ Այնպես որ սա կարծես թե նման է մի այնպիսի մի պրոյեկտի, որը արդեն գծված է եւ ինչ որ քայլերով գնում են դեպի դրան։ Ուղղակի այս ամենի արդյունքում Հայաստանը որպես պետականություն, հայկական բանակը, հայկական հասարակությունը, Հայաստանի իմիջը ըստ էության զոհաբերվեց շատ կոպիտ ձևով։ Ես պարզապես հիշեցնեմ, որ Թուրքիայի հետ սահմանի հնարավոր բացման մասին 1 տարի առաջ նաև Նիկոլ Փաշինյանին ասել է Վահագն Վերմիշյանը, վերջինս դեմ է եղել, որ այդ մաքսակետն այդքան միլիոնով այդտեղ կառուցվի եւ Փաշինյանին իր աշխատասենյակում հարցրել է իսկ գուցե Թուրքիայի հետ սահմանն եք պատրաստվում բացել, Վերմիշյանի փաստաբանը մեր եթերում էր ասել, որ այդ հարցից հետո Փաշինյանը կարմրել եւ Վահագն Վերմիշյանին հեռացրել է սենյակից, դե գիտեք Վահագն Վերմիշյանը առ այս պահը կալանավորված է, այսինքն մենք այդպիսի խնդիր ունենք եւ փաստորեն 3+2-ը նաեւ բերելու է Թուրքիայի հետ սահմանի բացման, եթե ասում եք հարսը պարտադրված ամուսնության է գնում։ Հարսը թե փեսա է, դա հարցի մյուս կողմն է, բայց այն որ պարտադրված է ամուսնությունը դա հաստատ է, իսկ 3+2-ը չի կարող ուղղակի չանդրադառնալ հայ-թուրքական սահմանին, որովհետեւ դա ենթադրում է տարածաշրջանում սահմանների բացում, առևտուր, բիզնես, զարգացում եւ տարբեր ենթակառուցվածքներ եւ այլն եւ բնականաբար երկու փակ սահմանները, 3 փակ սահմանները, ռուս-վրացական կամ Վրաստանի եւ Աբխազիայի միջև եղած սահմանը երկաթուղին փաստորեն դուրս է գալիս օրակարգից, մնում է երկու փակ սահմանի հարց, հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական։ Եվ այս ֆորմատում այդ հարցը լուծվել է, եթե այս ֆորմատը կայանա։ Տեսեք, այ որն է մտավախությունը կամ այսպես ասենք հույսը, մեզ համար հույսը, որ գուցե տապալվի չկայանա, որտեվ սա ավելի առաջել էր եղել, բայց չէր կայացել։ Այո, տեսեք 2008-ին երբ առաջարկվեց, ըստ էության առաջ չգնաց եւ ես եթե չեմ սխալվում Աբդուլլա Գյուլը Երևան այցի ժամանակ եթե չեմ սխալվում կամ հետագայում այդ խնդիրը նույնպես եղել է հայ-թուրքական օրակարգում, այսինքն ոչ միայն արձանագրությունները, այլև այդ կովկասյան պլատֆորմ էր այն ժամանակ դա կոչվում։ Հույսը շատ քիչ է, եթե դա կա նույնիսկ, որ այս ամենը չի կայանա, որովհետեւ մենք շատ արդեն առաջ ենք գնացել։ Ամենակարևոր հույսը, որ Հայաստանը կարող է այս անկումը կանխել, դա իշխանափոխություն միանշանակ այս ոճի իշխանության հեռացումն է, որտեղ այս ոճի իշխանությամբ մենք շարունակ գնալու ենք դեպի անդունդ, եթե արդեն չենք հասել անդունդի այն ներքևը, ամենաև ինչ որ հրաշքով կամ հաջորդ իշխանության գեր լարված աշխատանքի շնորհիվ մենք կարող ենք ինչ որ բաներ վերականգնել, բայց ոչ այն ինչ ունեցել ենք մինչև 2018 կամ մինչև 2020 թվականը, որովհետև այն ինչ որ մենք ունենք, այն ձեռքբերումները, որ ունենք մեր ամբողջ պետականության գոյության ընթացքում, կապ չունի դա առաջին, թե երկրորդ, թե երրորդ նախագահների իշխանավարման ժամանակ բոլոր 3 նախագահների իշխանավարման ժամանակ ունեցած ձեռքբերումների 90%-ը փոշիացվել են։ Սա կոչվում է մեկ բառով պետականաքանդ, պետականակործան, ուրեմն գործունեություն եւ մենք ունենք դրա հետևանքները։ Այնպես որ միակ հույսը եւ իհարկե ավելի լայն աշխարհակահաղական ցնցումներն են, որ այս ֆորմատը ուրեմն կյանքի չի տապալվի եւ օրինակ 2008-ին կարծեմ Ռուսաստանի նաեւ անտարբերությունը կար այս ֆորմատին եւ նաեւ Ռուսաստանը իզորու էր ասել, որ չի ուզում մասնակցել այս ֆորմատին կամ անտարբեր է այս ֆորմատին եւ դա այդպես եղավ։ Հիմա իրավիճակը լիովին այլ է։ Պարոն Էլքոնյան, վերջին ժամանակաշրջանում խոսակցություններ կան, որ այս իշխանությունը պատրաստվում է փոխել սահմանադրությունը եւ Թուրքիայի պահանջով նաեւ ցեղասպանության հետ կապված հարցում լրջագույն խմբագրումներ անել Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Որևէ բան չեմ կարող բացառել այս իշխանությունների պարագայում, որովհետեւ քիչ առաջ ասացի, որ բոլոր կարմիր գծերը հատված են։ Այս իշխանության մեջ այնպիսի մտածելակերպով մարդիկ են, որոնք ուղղակի վտանգավոր են պետության համար։ Եթե թուրքը ադրբեջանցին մենք գիտենք, որ ճշնամի է, թուրք քաղաքական գործիչը գիտենք, որ իր
տեսակետները հակահայկական է, դեպ կանխատեսել է, ապա այս իշխանության տարբեր ներկայացուցիչների պարագայում տեսնել իշխանության ներսում մարդիկ, որոնք մտածում են այնպես, ինչպես թուրքերն ու ադրբեջանցիներն են շատ հաճախ մտածում, եւ իրենք մեղադրեն ուրիշներին, ազգային ժողովում ասի իշխանությունը եւ Փաշինյանը դուք Ադրբեջանի ներկայացուցիչներն եք, այստեղ ընդդիմության ադրբեջանական օրակարգ եք առաջ տանում։ Դա նույնն է, որը գողը ասի բռնեք գողին, որովհետեւ այնինչ այս 3 տարիների ընթացքում գոնե լսել է այս հասարակությունը, դա թուրքական ու ադրբեջանական շատ տեսակետների հայերեն դրսևորումներն են, այսպես մեղմ ասած։ Այնպես որ այս իշխանության պարագայում եւ իշխանության մեջ եղած գործիչների պարագայում ես չեմ կարող բացառել ոչ մի բան, նաեւ ձեր նշած այդ խնդիրները, բայց ուղղակի կարող եմ որպես թուրքագետ ասել, որ թուրքական տարբեր իշխանություններ, այդ թվում եւ ներկայիս իշխանությունները, Ադրբեջանի իշխանությունը Ալիևը, քանիցս ուղիղ ասել են, որ Հայաստանի անկախության հռչակագիրը, որտեղ նշված է հայոց ցեղասպանության խնդրի ճանաչման առաջնահերթությունը, խոչընդոտ է հայ թուրքական, հայ ադրբեջանական հարաբերություններ, տարածաշրջանային հարաբերությունների կարգավորման համար։ Եթե ձեր ասածը այս կապենք այս թուրքական պահանջների հետ, ապա կարծես թե ինչ որ մի շղթա ստացվում է եւ եթե եկեք այսպիսի մի ձևակերպում էլ անենք, կարծեմ անկախության հռչակագրի ընդունման ժամանակ այդ կետին հայոց ցեղասպանության խնդրի ներառմանը դեմ են եղել այն ուժերը, որոնց քաղաքական հետնորդներն են այսօր այս իշխանության մեջ եղած շատերը։ Եվ ամփոփելով, պարոն Մելքոնյան, մենք կարող ենք ասել, որ այս իշխանության խոստացած խաղաղության դարաշրջանը մեզ համար լինելու է խաղաղության դարաշրջան թուրանական ձևով։ Մեզ համար դա խաղաղության դարաշրջան չի լինելու, դա կոչվելու է արժանապատվության կորստի եւ ուրեմն պետականության գաղափարի կորստի դարաշրջան, որովհետեւ այնինչ իրենք անվանում են խաղաղություն, դա ուղիղ համեմատական է մեր ազգային եւ պետական արժանապատվության կորստին։ Դուք կարող եք այս բառերս ուղղակի տարբեր օրինակներով տեսնել, ինչպիսին է այսօր մեր պետականության արժանապատվությունը աշխարհում, ինչպես են մեզ մոտենում որպես Հայաստան պետություն, մեր դաշնակիցները, տարբեր այլ պետություններ, ինչպիսին է հայկական բանակի, հայկական զինվորի իմիջը այս իշխանությունների կողմից նաեւ այսպես ասած ներկայացված, ինչպիսին է հայկական դիվանագիտության իմիջը եւ այլն։ Եվ սա է այն դարաշրջանը, որ բերել է այս իշխանությունը։ Սա խայտառակության իհարկե դարաշրջան է եւ վստահ եմ, որ պատմությունը վաղ թե ուշ գնահատականը տալու է եւ այս տարիները, այս 3-4 տարիները միանշանակ կոչվելու են Հայաստանի համար կորուսյալ խայտառակության տարիներ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV եթերում ես զրուցում էի Ռուբեն Մելքոնյանի հետ, ցտեսություն։